Սերի ռուսաթոգներ վերադարձանք ուղիղ եթերը Հայաստանում ու Հայաստանի սահմաններից դուրս շարունակվում է սա կենտրոնը ռուսաթեսությունը։ Քիչ առաջ խոսում էինք լույս ու մութ տարիներին, ինչպես ենք, ցուրտ տարիներին ներողություն, ու հիշում էինք ինչպես են կարողացել դիմակայել, բայց նաև կային մարդիկ, ովքեր օգնում էին մեզ ջերմանալ, չէ՞, եթե հովարային անջատումների ժամանակ հանկարծ տալիս էին էլեկտրականությունը, մի անում էր, մի անգամից միացնում էինք հեռուստացույցը ու լսում էինք մարդկանց, ովքեր բոլորի սրտից էին խոսում, ովքեր փորձում էին մեզ վարճացնել, տրամադրությունը մեր բարձրացնել ու թեպավոր խոսքեր այսպես սփռել, որոնք մինչև այսօր շատերս օգտագործում ենք։ Մի խոսքով նրանցից ամենագլխավորը, ամենասիրելին այս պահին մեր հյուրն է, որ մինչև այսօր էլ դեռ շատերը կային, որ այն ժամանակ, գիտես, խոսում էին, հիմա շարունակում են մնալ այդ նույն մակարդակի վրա, այսինքն էլ հետաքրքիր չէ լսել, որովհետև նույն բաներն են ասում, ինչ որ ասում էին տասնյակ տարի։ Մեր հյուրը նույնտեղում չի մնացել, ամեն անգամ նոր է ու հետաքրքիր, այս ամենը ձեր մասին ենք ասում ու մեծ անկեղծությամբ։ Վարդան Պետրոսյան, առանց ավելորդ մեկնաբանությունների մեր հյուրը այս առավոտ ողջունում ենք, շատ ուրախ ենք, բարի գալուստ, ֆրանսիացիները կասեին «Bienvenue», մենակ այդ գիտեմ ֆրանսերենով, դա է պահպանվել ու միշտ օգտագործում եմ։ Միասավոր մենք այդ գիտես, հենց առիթը գալիս է, լավ էլ հասկանում, լավ էլ խոսում ես, լավ էլ ինչ-որ բան։ Շատ ուրախ ենք ձեզ տեսնել այստեղ և քիչ առաջ հեռուստատողին։ Տղան ինձանից առաջ է եղել։ Դուք ասացիք, որ հայկնիզնից չուտ է։ Նրա ճանապարհով այս։ Իրոք տպավորված ենք հենց այս նույն տեղում, նրա գործներությունից ենք խոսում, նվագում երգում էր մեզ համար, երգում։ Շատ լավ առավոտ ունեցանք, իրոք շատ լավ երիտասարդ է, ով նպատակասելած, քայլ առ քայլ գնում է իր նպատակը։ Ես ուսամ, որ հետ չեմ մնա հայտից ինչ-որ ձևով դիպորցիոն, հիմա էլ ես նրան անցնել, սովորաբար ինքն է փորձում ինձ անցնել։ Լավ, եթե սկսեցինք հայկից ու հայր և որդի հարաբերություններից, միշտ է հայրեր, որդիներ, հակասություններ, բան, կա առավելևս, երբ որ ստեղծագործ մարդիկ, հա, ձեր որդին էլ ստեղծագործ մարդ է, նոր փոքուտեր, ոչ սովորական մարդ, սեփական հայացքներ, չգիտեմ, շատ ինդիվիդուալ էր հայկը թվում, ու թվում էր, որ դա նոր չի եղել, այլ վաղուց նրա մոտ ձևավորված որակներ են։ Հայրերի որդիների հակասությունը ավանդական, ես միշտ ողջունել եմ, որովհետև նույնիսկ ինձ թվացել է, որ ճիշտ չի, երբ հակասություններ չկան, երբ որդին ինչ-որ տեղ չի փորձում բացառել հորը, սա շատ կարևոր բան է, նշանակում է նա ինչ-որ նորություն իր հետ չի բերելու։ Հայրերը շատ խուսափում են, անդրադ ասում են, մեր ժամանակ մենք այսպես էինք, մենք այս էինք անում, մենք այն էինք անում, բայց դա այդպես է միշտ, մեր հայրերն են ասել, նրանց հայրերն են միշտ ասել, հիմա ուղղակի այդ պրոցեսները շատ արագացել են, որովհետև կյանքը շատ արագ է վազում, հիմա մեծ եղբայրը և կրտսեր եղբայրը ուրիշ երկիչներ են սիրում, ուրիշ գրողներ են սիրում, ուրիշ բան են կարդում, նրանց արդեն մտածողությունը բավական տարբեր է։ Հին ժամանակներում հայրեր, որդիներ, պապեր, թոռներ մոտարապես նույնն էին, այնտեղ մի երկը դարերով գալիս էր, հասնում էր միջև ծորան, հիմա այդ հակասությունը սրված է, փոքր եղբայրը 3 տարվա տարբերությամբ արդեն չի ընդունում այդ եղբոր ասացը, որովհետև նրանք տարբեր սերունդների մարդիկ են, այդ կա։ Ուրեմն առավելևս հայրևորտի շատ հարցերում պիտի տարբեր լինեն, մի քիչ նորմալ չի, որ նրանք տարբեր չլինեն, բայց նաև շատ լավ բան կա, երբ կարողանում է հայրը գենետիկորեն ժառանգած բաները, լավ ժառանգությունները, ավանդույթները փոխանցել որդուն, դրանով միայն հարստացվում է այն նորը, որ իր զավակը բերելու է իր հետ։ Պատկերացեք այդ նորույթը, որ գալիս է, այնուամենայնիվ կանգնած է մեծ ժառանգության վրա, մեծ ժառանգության ուսերին, նա իր տակ հող ունի, արմատներ ունի, սնունդ ունի և այլն, սա շատ կարևոր բան է, որ ես հայկին անընդհատ փորձում եմ փոխանցել։ Ստեղծագործական առումով համատեղ աշխատանքներ դեռ այդպես չունենք, որ ասենք ինչպիսին են մեր ստեղծագործական հակասությունները և այդպիսին կան թե չէ, այդ հակասությունները սովորաբար լինում են բարոյական հարցերում, կենցաղավարության մեջ, կենսակերպի մեջ, ինչպես ենք ապրում, ինչպես ենք հագնվում, ինչպես ենք մեզ պահում մեծերի ներկայությամբ, փոքրերի ներկայությամբ, տատիկներին արդյոք տրանսպորտում տեղ տալիս ենք և այլն։ Այստեղ է, որ ես նույնպես փորձում եմ ինչքան հնարավոր է լավագույնը, ինչ ժառանգել եմ իմ ծնողներից և պապերից, փոխանցել հայկին։ Ստացվել է դա, ամբողջությամբ կարող եմ ասել, ես շատ հպարտ հայրերից եմ, շատ ուրախ հայրերից եմ, որ ունեմ հայկի պես տղա։ Այստեղ այս հատվածը եզրափակում ենք հենց այս խոսքերով, որոնք հնչեցին։ Մի ոտքով այստեղ, մյուս ոտքով Փարիզում։ Ու մի շրջանկա։ Մենք այդ մասին էլ լռում ենք, չէ՞, երրորդի մասին լռում ենք։ Ու մի շրջանկա, որ ավելի շատ Փարիզում, քան Երևանում։ Ինչպես եք կարողանում անընդհատ ձեր մատը պահել զարկերակին երևանյան, հայաստանյան խնդիրների ու անընդհատ այսպես փորձել հասկանալ ինչ է կատարվում ամենայն խորությամբ, ամենայն լրջությամբ, որպեսզի ամեն անգամ գալուց ներկայացման ժամանակ ի վերջո ասեք այնպիսի արտահայտություններ, որոնք մտածելի տեղիք տալիս են հենց այստեղի ժողովրդին։ Խնդիրն այն է, թե որտեղ է գտնում քո հոգին, որտեղ է քո սիրտը։
մարդը կարող է ապրել զնդանում եւ բնականաբար ամբողջ ժամանակ մտածել ազատության մասին, տերևների, չգիտեմ, աշնան, գեղեցկության, սիրո եւ այլն։ Մարդ կարող է ապրել ազատության մեջ եւ ամբողջ ժամանակ ամբողջ օրը մտածել զնդանում գտնվող իր սիրեցյալի մասին։ Եվ իր ամբողջ էությունը սիրտը հոգին լինի այնտեղ, այդ պատերի մեջ, որովհետեւ այնտեղ է իր սերը, այնտեղ է իր տիեզերքը։ Հարցնան է, թե որտեղ ես դու ապրում էությամբ։ Ես իմ սիրտը միշտ եղել է այստեղ։ Փարիզի մի տեղ է, միշտ եղել է մի տեղ, համաշխարհային այնպիսի մշակութային կենտրոն, որտեղ երազել են ապրել եւ ապրել են մեծ ստեղծագործողները, միշտ դու այնտեղ շատ բան ես սովորում, շատ բան ես տեսնում։ Խնդիրն այն է, թե սիրտդ որտեղ է։ Այդ սովորածը, այդ տեսածը, այդ ամեն ինչը ուր է գալիս եւ ռեալիզացվում որտեղ եւ ինչպես։ Սիրտը եղել է միշտ այստեղ, ամենասկզբից եղել։ Ուղղակի այն ժամանակ ես Փարիզում ավելի շատ էի աշխատում, որովհետեւ այստեղ ավելի կարելի ասել աշխատանքային ֆրոնտ այդքան չկար, իսկ այնտեղ իմ մոտ շատ բուրն process էր, շատ բուրն ստեղծագործական, թատերական process։ Ես հազվագյուտ հնարավորություն ունեի Փարիզյան թատրոններում խաղալու, իսկ դա շատ քիչ էին հնարավորություններով։ Ես խաղում եմ իմ մեր ներկայացումները, սկզբից ես գրել եմ ներկայացում, որը կոչվում էր Ֆրեր Ժակ, հենց այդպես, Եղբայր Ժակը, դա Ժակ Շիրակի վրա շատ լավ նստեց, երբ Ժակ Շիրակը դարձավ պրեզիդենտ, շատ լավ կատակ ներկայացում դարավ պրեզիդենտ Ժակ Շիրակի վրա, այսինքն բոլոր այդ Հակոբ Եղբայր փոքրիկ երգը, որ իրա կառուցեցի պարոդիաներով լի ներկայացում, Ֆրեր Ժակ, Ֆրեր Ժակ, դորմեվու, Հակոբ Եղբայր, Հակոբ Եղբայր, քնածեք, վերկացեք զանգակները, զանգեք, չէ՞ շատ հայտնի երգ կա։ Սոնելի մատինա, սոնելի մատինա, դինտան, դինտան, ֆրանսերեն, այո, մենք ասում ենք։ Եվ սա ես պատրաստել եմ ներկայացումը, շատ լավ ընկավ Ժակ Շիրակի վրա, եւ ես փարկաստոնը երկու անգամ ընտրվեց, ես շատ երկար դախաղում եմ, շատ լավ չէ։ Ես ձեր հանգիստ կյանքը ապահովված էր երկու նրա կառավարությամբ, հատկապես մի անգամ մի ներկայացմանը ես դախաղում եմ Գրենոբլում, շատ կային դեպուտատներ ֆրանսական պարլամենտի եւ Ժակ Շիրակի մի քանի մոտիկ ընկերներ, ուղղակի ոչ դեցի ծաղում են, այսպես իշխում որ դոփում են, ոտքերով ապրում են, որովհետեւ շատ անուշիկ կատակ նրան Ժակ Շիրակ վրա, որ բնականաբար ես ասում եմ հանգած մտներով չանցնի, մտքի կեսով անցնի, որ ինքը հայ չի, որովհետև դե Ժակ Շիրակ հայ չի, կեք թեկեք երեսից, ու ես ապացում եմ ներկայացմանը, թե ինչպես են հայ, հետո մեռնում են այդ դեպուտատները, իրեն միշտ էլ կատակով ասում են դե սարասել գիտենք որ հայ ես, եթե դուք հիշում եք նույնիսկ Ժակ Շիրակը երբ եկավ Երևան, հիշում եք ինչպես նայեց Արարատ լեռանը, դուք չեք իմանում այդ պատմությունը, ուշադրություն չեք դարձել, երբ գալիս են այստեղ Երևան եկել է Բրեժնևը, Երևան եկել է Ինդիրա Գանդին, այստեղ եկել է մի խոսքով ոչ ոք Հիլարի Քլինտոնը, չէ՞, գեղեցկուհին, բոլորը եկել են, իջնում են այնտեղ, մարդիկ նայում են դիմավորողնով, է գալիս են, պաչպչում են, հիմն են նվագում, գնում են իրենց գործերով։ Ժակ Շիրակը, եթե նկատել եք, օթանավա երբ կանգնում է մեր, իջնում է մեր օթանավակայանում, ամնիչապես տեսնում ես Արարատ լեռը, եւ մենք բնականաբար նախագահականից հրահանգ ետրվում օդը մաքրել այդ օրը, որտեղ մեր առաջին այդ մասիս կարնի գեղարդը բան պիտի լինի, չէ՞, միացինը առաջին հարվածը Արարատ լեռն է, Բրեժնևի վեժն են հազիվիչ մեր կամ ասենք Քլինթոնը բան ինչ Արարատ լեռ, բայց Շիրակը երբ եկավ օդանավից դուրս եկավ, նայեց առաջին հայացքը, սա ես երթն եմ, հետո մի քանի աստիճան իջավ, մի հատ էլ նայեց, այդ ժանակ շատ լավ կատակ է արել Լուսաուկի Անդրանիկ Մարկարյանը, որ այդ ժանակ վարչապետ էր Քոչարյանի օրոք, ասում է Անդրանիկ Մարկարյանը նայեց, երբ Շիրակ եկավ երրորդ անգամ Քոչարյանի ձեռքը սեղմեց ու ասեց ինչ գեղեցիկ է Արարատը, Անդրանիկ Մարկարյանը կողքին ասեց, չէ, սա հաստատ դաշնակա, ոչ միայն հայ, այլ նաև դաշնակցական հայ։ Ես ասում եմ դեր Շիրակ էլ ազգանում։ Ինչպես եկեք պատմությունը թերթենք ֆրանսիական ամբողջ գիրգրականություն, մտնենք իրենց մատենադարանները, նայեք։ Եղբայր ասեմ, եթե դուք նրանց Շիրակ ազգանով մարդ գտնեք, մի հատ, բացի իրա եւ պապը եւ պապի պապու չիրա, չկա այդպես ազգանում։ Չէ, Պետրոսյան ինչ կան ասես կա, որտեղ ասես, Սողոմոնյան ինչ ասես կա, հիմա չկա էլի Շիրակ, չկա։ Հա։ Մի հատ Շիրակ մեր դաշտավայրն է։ Մենական ներդես գազ։ Մի հատ Ժակ Շիրակը չկա, եկեք մի կապ գտնենք, էլի Շիրակ էլ մի անգամ ասած դե մենք բոլորս էլ Բյուզանդիայի որդիներն ենք։ Օ՜։ Ինքը իր մասին արդեն ասեց ասել որ պապերս Բյուզանդիայից են։ Մի քիչ էլ որ արդեն համոզենք բան ես կոմ եկում պիտի ասել որ դե մի Բյուզանդիան էլ ժանակ Հայաստանին կպած էր։ Բյուզանդիայի ժողովրդի կեսը հայ էր։ Կայսրի կեսը հայ էին։ Բայց նույնը ամենանշանավորները նույն Թագուհին Անգլիայի նույն Չարլզը բոլորն էլ խուսափելով հայկական արմատներից Բյուզանդական են ասում։
Ասենք կարիերան, եթե ասենք բեմական իմ անձնական ներկայացումների, իհարկե դա էլի զարգացա, դարձավ ուրիշ ներկայացում, որը կոչվում էր Վան Վարդան շոու, որը շատ ավելի լուրջ էր, քաղաքական ներկայացում էր, քաղաքական հումորի ներկայացում էր, երկիցական ներկայացում էր, դա էլ ֆրանսիա, այս ներկայացումը ֆրանսերեն եմ խաղացել։ Բայց ես այնտեղ բախտ ունեցա Փարիզ գնալուց անմիջապես հետո, սա շատ հազվագյուտ բան է, մի տարին չլրացած, ես այնտեղ ամենահռչակավոր մարդկանցից մեկի, Ռոբեր Ռոսենի, ամենահռչակավոր թատերախմբում աշխատանք գտա։ Սա բացառիկ հնարավորություն է, շանս, ուրիշ բան չես կարող ասել, բախտ, ճակատագրի նվեր, որովհետև յուրաքանչյուր ֆրանսացի դերասան կարող էր երազել այդ թատերախմբում խաղալ, սկսած բարձր աշխատավարձից, հեղինակությունից, որով ինքը ռեժիսորը ուներ ամբողջ Ֆրանսիայով և աշխարհով մեկ, սկսած իր թատրոնի տեսակից, որն աստեղծել էր շատ հետաքրքիր, ուղղակի մասնիկը կազմել էր սկա այդ մեծ ամբողջի, շատ մեծ պատիվ էր, և ես այդտեղ շատ բան սովորեցի, շատ բան տեսա, շատ աշխատեցի, և առաջին մի 10-12 տարին, ասենք, ես շատ ինտենսիվ այդտեղ եմ աշխատել, շատ, ինձ շատ բաներ դա տալիս ամեն իմաստով, ուսուցման, աշխարհընկալման, աշխարհայացքի, ֆինանսների նաև։ Կամաց-կամաց, այնուամենայնիվ, ես անընդհատ Երևանում ելույթ ունեցել եմ։ Ուղղակի ես սկսել եմ արդեն հիշվել ավելի ուշ, ես սկզբից վիդեոֆիլմերով էի այստեղ ներկա, 93, 94, 95 թվականներին, 96-ից ես վերսկսեցի իմ ելույթները Երևանում, 96, 97, 98, ամեն տարի ես եկել եմ ելույթների, և գնալով ուղղակի, գիտեք, անընդհատ ամեն օր, ամեն անգամ մի նոր ներկայացում, ամեն անգամ մի հետաքրքիր բան, ամեն անգամ մի նոր իրադարձություն, 2000-ից հետո իմ մասին սկսեցին ավելի շատ խոսել, և գնալով ավելի շատ, և այսօր արդեն ինչպես ասում են, մենք զարմանում ենք, որ Հայկ ինձնից առաջ է եկել, ասենք կենտրոնը։ Նաև Ֆրանսիայի մասին խոսեցինք, ինձ հետաքրքիր այնուամենայնիվ ինչպես Ֆրանսիան ընտրվեց սկզբանե ու նաև լեզվի իմացությունը ու հենց Ֆրանսիան, հա։ Գիտեք ինչպես է, սա էլ ես կարծում եմ սա ճակատագրի նվեր էր, այլ կերպ չեմ կարող ասել, ճակատագրի հարված։ Նայեք, 15-17 տարեկան հասակում ես սովորել եմ Թերլեմեզյանի ուսումնանում, Գեղարվեստի ուսումնանում, 15-ից 18 տարեկան հասակում, նկարչական ֆակուլտետում, գեղանկարչության ֆակուլտետում, մենք երազում ենք բոլորս դառնալ Վան Գոգ, Գոգեն, մենք երազում ենք ապրել աղքատ, չսնվել, մորուք պահել, շարֆ ունենալ, այդպես բան ունենք, չէ՞, նկարչի մեջ ստերեոտիպները մենք ունենք, նկարել ու այդպես կիսասոված, կիսամեռ ապրել, հետո պատմությանը ժառանգել գլուխ գործոցնել ու հետո մեր մասին հետո թող խոսեն, սա էր մեր կյանքը, և մեր համար Պիկասոն, Վան Գոգը ամեն ինչ էր, և Փարիզ։ Բնականաբար նրանք Փարիզում էին, այդ ամեն ինչը ողողված էր Փարիզյան շնչով, Փարիզյան ոգով, մենք Փարիզի ֆոտոներն ենք նայում, մենք մեզ երազում ենք, հետո այդ ժամանակ մենք նայեք շատ սիրված էր ֆրանսական կինոն, և նաև արտակարգ սիրված էր ֆրանսական գրականությունը, մենք շատ կարդում էինք, մենք վիճում էինք, մենք ապրում էինք, ընդ որում դասական գրականություն, Մոպասանը իմ ամենասիրելի գրողներից էր, ես այդ նրա սիրային պատմությունների մեջ ինձ տեսնում էի գլխավոր հերոսների դերում, նախընտրում էի Դյուրոյի տեղը, ճակում էի, որ իմ բախտը չի բերում, որ ես փողոցով քայլում եմ, որ ինչ-որ միքին չի գալիս, ասում չէ, թանկ մի հատ գարեջ ուրխ մենք ես էլ ասեմ, չի ստացվում, բախտը չի բերում, բայց պիտի գա, այդ բախտը պիտի բերի, որ չէ։ Եվ այդպես Փարիզը մեր մեջ չկար, մի անգամ ես ուղղակի սովետական ժամանակներ էին, հերուստացույցով Մոսկվայից, այդ բաները Մոսկվայից էին ցույց տալիս, Մոսկվան էր արտոնված մի 5 րոպե մեզ Փարիզյան փողոցները ցույց տալ, ցույց էին տալիս Փարիզում, մարդիկ փողոցում նվագում են, երգում են, և ոչ ոք նրանց չի գալիս թանին թթուասում, միլիցիան չի գալիս նրանց տանում քաղմաս ասում, այն արդեն ինչ է դուք անում, ապշում էինք այդ զարմանալի փափուկ ազատության վրա, ազատություն, որը ոչ մեկի ազատության վրա չի բռնանում, ոչ մեկին, այո, չի վիրավորում, և այլն, բոլորս էլ երազում էինք մի ոչ թե գոնե մի քանի տարի ապրել Փարիզում, աշխատել Փարիզում, քնել Փարիզյան փողոցներում, թեկուզ սա էր։ Եվ ճակատագրի բերում, ուղղակի այդպես ստացվեց, իմ կինը Անին Փարիզից էր, նա կազմակերպեց առաջին հյուրախաղերը, նրանք եկել են հյուրախաղերը այստեղ իր թատերախմբով, այդ ժամանակ Գորբաչովի ֆոնդն էր դա կազմակերպում, նրա տիկնոջ Ռայսա Գորբաչովան մշակութային ֆոնդի նախագահն էր, որից հետո նրանք տեսան ոզնիների ներկայացումը, կազմակերպեցին ոզնիների ներկայացում Փարիզում, երկու անգամ մենք եղանք այնտեղ, այստեղ կար ուժեղ սիրարվածություն, և այստեղ կար Փարիզ, այստեղ կար ամեն ինչ, հիմա ես բավական հայտնի եմ Երևանում, ես ասում եմ դու արի այստեղ ապրեք, հարվածով կատարվեցին, և ուժեղ սիրարվածությունը, և Փարիզը, և ամեն ինչ, ինքը ասում է դու արի այստեղ, այդ Վիսոցկու և Մարինա Վլադիի պատմություններ, չգիտեմ ով պիտի գա, ով գնա,
ես էստեղ ունեի հանդիսատես, ոսդիներով մենք ելույթ ենք ունենում շատ-շատ ինտենսիվ։ Ի վերջո նրանք երկուսով էին, ձեր սերը ու Փարիզը, եւ նրանք հաղթեցին։ Այո, վերջին որ պետք է մենք գնանք այնտեղ, իհենք մենք նկատում ենք, մենք հուսահատնով ենք, չէ՞, ես հուսահատնով եմ։ Ես գնացի Փարիզ։ Դե իհարկե իսկապես հոկեբաներին շատ դժվար էր, որովհետեւ այդ ժամանակ Հայաստանում շատ-շատ դժվար ժամանակներ էին, այնտեղ տնտեսական քաղաքական փլուզումներ էին, երկիրը կանգնում։ Մենք Հայաստանին ու ձեզ դեռ կվերադառնանք, հիմա տեսանյութ ֆրանսերեն ես չգիտեի, ցավոք սովորեցի։ Այո, դատապարտված այնտեղ սովորելու, որովհետև բնակավարը, որտեղ աշխատում եմ, կապված է լեզվի հետ։ Չգիտեիք, բայց ես շատ լավ հիշում եմ այդ 90-ականների ներկայացումներում ոսնիների, դուք շատ լավ պարոդիա եք անում ֆրանսերեն։ Շատ լավ Շարլ Ազնավուրի տարբերակով շատ լավ երգում եք։ Ես հիմա վրացերեն կարող եմ խոսել, եթե ես վրացահայ հայ համայնքը կարծես իսկապես ինչու գոնե paperes հաստատ վրացի են, ես հավատացնում եմ, ես այդ մասին, եթե գովազդի եք սպասում, գովազդը տվեք, ես վրացերեն։ Չէ, գովազդի չէ, մենք սպասում ենք ձեր տեսանյութը։ Մենք գտանք ինչ-որ մի բան, դիտենք ու վերադառնանք շառնակին ձերից։ Չէ, ազգագրագետներն ասում են, որ առաջներում ամեն ազգ համբուրվել է յուրովի։ Ոսենք յուրովի են համբուրվել մոնղոլները։ Յուրով են համբուրվել, ասենք, ռուսները։ Հաստատ յուրով են համբուրվել մոնղոլներն ու ռուսներն իրար հետ։ Այլ են նեգրերը, որոնց շուրթերը մեր գլխի չափ էր, այս անակոնդայի նման բերանը բացվում, Այլ են տունգուսներն ու չուկցանի, այլ են ֆրանսացիները, իտալացիները, իտալուհիները, շվեդները, նորվեգները, այլ են բոլորը, այլ են նույնիսկ մեր հարևան վրացիները։ Մենք հայերս չենք համբուրվել։ Մենք հայերս քյասար։ Առանց զիզի բիզի բաների։ Մեզ մոտ է թիթիզ լամիշություն են ժամանակներից արդեն չի եղել։ Սաղ Գերդաստանը պարկել է թոնդրան շորջ։ Մոմը հանգցել ահուշ։ Ու մի անգամից քնել առողջ ստեղծագործական քնով։ Ուրեմն մարդը ունեցել է 40 երեխա։ Այ թե ոնց, ոչ մի կերպ չեմ հասկանում։ Չէ, ասում են ամառները քնում են կտուրներին, նայում են աստղերին, ռոմանտիկա, լիրիկա եւ այլն, հասկացանք, ամառը բաստուղիկ, բայց ները։ Ուշաշուն կար, վաղգարուն կար, շառնամանի կար, ասում են, խոստովանում են, Գերդաստանը պարկում էր թոնրան շուրջ, այսպես թոնիրներ, կուրսին դնում էին, պարկում էին գլուխները դեպի ենկամ, գիտեք, գլուխ սար ոտերը տակ, ոտքերը դեպի այսպես արևիչ, առագայթների պես պարկում էին, այո, տատներ, պապներ, մեծ տղաներ, կինը, երեխան, միջնեկ տղաներ, փոքրը, կինը, կնոջ երեխան, չպսակված քույրը, բաժանաղներն էին այդ հյուրեկել, ասեմ, Խնամիներն են, ես կանանցով, այդ օրը հարևան երեխան նրացել է նայել աստեղ քնումություն, ասի գնա, էպես, բոլորը պարկում են, լույս անջատում են։ Ինչպիսի նազանք, ինչպիսի զգուշություն։ Ոչ ոք ոչինչ չհասկանա, ոչ ոք ոչինչ չնկատի։ Պաստորեն, հայ գյուղացին, ցերեկը չոբանի շարժումներով, գիշերը վերածվում էր Մարսել Մարսոյի։ Չի սիրուշ ես դու ես։ Սիրուշ դու ես դե Վարդուշա։
Ate kocha mer mek chiar yer. Մենք զուգարտացանք սա հատվածեր սերասարսա ներկայացումից։ Այդ թեմաների ընտրությունը ոնց է կանոմ, հա, այս հողնել էս հարցնել ու դեպի էս թեմա ընտանող խնդիրները ակտուալ էին։ Ձիզի բաների։ Հա, ձիզի բաների եւ այլն։ Ոնց է ընտրում ըստ ժամանակաշրջանի որ ներկայացումը։ Դե դա էլ գալիս է նրանից, որ ես վերջ-վերջո ապրում եմ այստեղի հոգսերով։ Հետաքրքիր է։ Այդ հոգսերն են վերջ-վերջո դուրս գալիս։ Դրսից եկող մարդիկ ճիշտ եք նշեցիք, որ ձեր սիրտը այստեղ ու դա շատ կարևոր է, այսինքն սրտացա վերաբերմունքը այստեղ զգալ, ապրել։ Բայց գոյություն ունի այսպիսի մի շղարշով ներկայացված իրականություն արտերկրից եկող մեր հայրենակիցների համար։ Նրանք գալիս են տեսնում են ինչ-որ գեղեցիկ որոշակի փոփոխություններ։ Առաջի շերտը։ Առաջի շերտը տեսնում են, եթե նրանց բախտը բերում է այդ առաջի շերտից նրանց զգուշավոր թույլ չեն տալիս, որ երկրորդ շերտ, երրորդ շերտ ներթափանցեն, այդպես լավ տրամադրությամբ գնում են կարծելով, որ ամեն ինչ ուղակի հրաշք է։ Կան մարդիկ, որ ընդհակառակը գալիս են, առնչվում են դաժան իրականության հետ, ընդհանրապես հիասթափվում են։ Բայց դուք ոչ թե հենց այստեղի ապրող, եւ լավ եւ վատ առաջի շերտից միջև վեցը պետք է տեսնես, որ կարողանաս այս թեմաներով ներկայացումներ անել։ Այդ շերտերը թաքնված են միշտ, ի դեպ ոչ միայն Հայաստանում, եթե դուք գնացել եք Փարիզ, Փարիզի մասին շատ են խոսում, որպես իսկական հեքիաթ, չէ՞, իսկական հեքիաթի, եւ սովորաբար տուրիստները տեսնում են առաջին շերտը։ Ինչ է դակրկիրը, Ֆրանսիան, իհարկե գեղեցիկ է, պատմական կոթողները մարդիկ շատ սիրուն են հակնված, ինչ ժպտերես են բոլորը, բայց երիկ այնտեղ ապրես 10 տարի, 12 տարի աշխատես, այնտեղ կտեսնես ինձ նույն դերասանները ինչպես են, լալիս, ինչպես են, ինչպիսի հոգսերի մեջ են, ինչքան են տարապում, ինչ կա այնտեղ, դրանք շատ նման են ինչ որ բաներով, շատ տարբեր են նաև շատ բաներով, այդ տարապանքը, դեպրեսիան, ամեն ինչ ինչ որ գոյություն ունի։ Միշտ գոյություն են թաքնված շերտեր, եթե դու ապրում ես այդտեղ, այդ ամեն ինչը պետք է զգաս։ Ես նույնիսկ Փյուրքայերի համար դրսում, երբ ելույթներ եմ ունենում, երբեք որևէ շերտեր չեմ դնում թաքցնելու համար, այդ շերտերը արվեստի շերտերն են, արվեստի գեղեցկությունն է, արվեստային գեղեցկությունը պիտի լինի, բայց ոչ ստախոսություն, ներկայացումը պիտի լինի արվեստը, միշտ ճշմարտախոս։ Այստեղ ապրել եմ եւ կաշվիս վրա զգացել եմ ամեն ինչ։ Ես ավելին, ոչ միայն կաշվիս վրա, կաշվիս տակել կարող եմ զգալ այստեղի ցավեր, այստեղի հոգսերը, եւ վերջ-վերջո ինչ է այդ ներկայացում, եթե ոչ մեր ցավերի եւ հոգսերի արտաբերում, այդ ներկայացումները, որ ես այստեղ խաղում եմ, դա մի բան է, երբ հանդիսատեսի հետ մենք միասին հոգս ենք կիսում, մենք փորձում ենք ինչ-որ լուծումներ գտնել ինքներս այս ամեն ինչի շուրջ մտածելով։ Ձեր ներկայացումներում քաղաքականությունը արկա է, քաղաքականությունը միշտ կա։ Ինչ փոխհարաբերությունների մեջ եք եղել այս տարիների ընթացքում այսպես օպոզիցիա եւ իշխանության հետ, ինչպեսին է եղել Վարդան Պետրոսյանի այսպես փոխհարաբերությունները այդ երկու բևեռների հետ, հա։ Այս մյուսները նկատել են, որ դուք շատ եք ինչ-որ իրենց տեսանկյունից խոսում, մյուսները ասենք զգուշացել են, չգիտեմ, ոնց է։ Չնայած կարծես թե ձեր ներկայացումներին ոչ ոքի չեք խնայել, թե կայրի թե չեք մոտենաս, չէ՞, այսպես։ Չնայած մենք հերբից ենք, բոլոր կողմերին էլ անպայման անդրադարձ կատարում։ Ես այդպեսի խնայելու կամ չխնայելու խնդրի իմարջև չունեմ, ես ասում եմ իմ խոսքը, ես ասում եմ ինչ խիճն է թելադրում ասելու, եւ դա ասում եմ որոշակի կոռեկտության մեջ, բեմական։ Ինչքան է այդ խոսքը խիստ է, են աստիճան, որ շատերն ասում են հիմա տղաջան, արդեն 20 տարի ինձ ընդհատ ասում են, քեզ ոնց չեն բանտարկել, քեզ ոնց չեն ավտոյի տակ գցել, քեզ չգիտեմ ոնց չեն վնասում, այդ վտանգը կարծես միշտ եղել է կախված օդում, եւ մարդիկ դա ընդհատ զգացել են, դրանից վախեցել են։ Ես ասում եմ, եթե որևէ վտանգավոր բան չկա, ես ասել եմ եւ ասում եմ ինչ որ մտածում եմ, ես դա ասում եմ բեմում, բեմական կուլտուրայով։ Ես չեմ սիրել քննադատության մեջ երբեք անձնական վիրավորանքներ, դա ինձ համար անթույլատրելի է։ Ով ուզում է լինի, ով եկել է, ով տեսել է, ով իրեն ճանաչել է, սա ուրիշ, ես չգիտեմ, որովհետև ինքս ես անձնական շփումներ այդպեսին չունեմ քաղաքական գործիչների հետ։ Ինչը ձեզ կարող է կոտրել, հիասթափություն պատճառել, չգիտեմ, այն ինչը, որ շատ անգամներ մարդիկ չեն նկատում, չեն տեսնում, դուք էստեղ գալիս եք, ձեր ցավը բարձրացնում եք, այդ ամեն ինչը անում եք տրագիկոմեդիկ տարբերակով, հա, կատակերգական, բայց այնտեղ տխրությունը կա, այնտեղ այդտեղ կա ողբերգություն, իհարկե կա ողբերգություն, կա շատ խորը դրամա, որ ես միշտ ներկայացնում եմ։ Ստարիների ընթացքում ունեցել եք հիասթափության, պետք չի մատնանշել կոնկրետ դեպքը, բայց լինում է այդպես ինչ-որ բան, ինչ-որ մարդիկ, երևույթներ կոտրում են։ Դիտեք, երբ մարդիկ հիասթափվում, երբ մարդիկ սկզբից հիացած են։ Ինչքան ուժեղ է հիացումը, այնքան ուժեղ է հիասթափությունը։
ես շատ ուժեղ հիասթափություն ապրել եմ, երբ մեկնեցի Փարիզ։ Այդ Փարիզ մեկնելը այդ միայն այդպիսի հեքիաթային խաղ չէր, նա կապված էր շատ ծանր, շատ խոր ապրումների հետ, շատ ծանր հիասթափությունների, հուսախապությունների հետ, դառնությունների հետ։ Ես այնքան հուսախապված էի, հիասթափված էի, որ ես ինձ այդտեղ չէի կարողանում գտնել, մի խոսքով, ես մեկնեցի։ Այնտեղ շատ բան փոխվեց։ Ես վերաճանաչեցի աշխարհը։ Ես վերաճանաչեցի իմ երկիրը, փոքրիկ երկիրը։ Ամբողջ աշխարհի հետ շփվելով, կողքից իմ փոքրիկ երկիրը տեսնելով, ես տեսա, որ ամբողջ աշխարհն ունի մեծ լուրջ խնդիրներ, եւ այդ այդ ամենի համատեքստում նաեւ տեսա, որ իմ երկիրն ունի խնդիրներ։ Ես շատ փոխվեցի, վերափոխվեցի իմ երկրի նկատմամբ։ Ուրեմն ես Հայաստանը մի անգամ, ինչպես ասեմ, մի անգամ մի ծանր հուսախապություն էստեղ ապրել եմ։ Ես այդ երկրորդը չեմ ապրել, ես արդեն դա ապրել եմ, եւ ես դրանից հետո եմ վերադարձել։ Բոլորովին նոր որակներ ձեռք բերած, շատ ավելի համարձակ դարձած։ Եվ այն ինչ որ տեղի ունենում էստեղ, ինձ համար հուսախապության բան չի կարող հանդիսանալ։ Օրինակ, ինձ կարող է կոտրել մի շատ փոքրիկ զարմանալի բան, ինչ որ մի անձնական հարաբերության մեջ։ Ես դրա մասին չեմ ասում, որովհետև սովորաբար դա իմ անձնական նյութն է, ես չեմ ասում, ես իմ գաղտնիքները չեմ մատնում, դա կարող է զարմանալի թվալ, ասենք, թափով վազող տղամարդուն, առողջ, որը կարող է բարիերների վրայից գնալ, ջարդել, փշրել, հասնել իր բոլոր նպատակներին, թեվաթափանալ փոքրիկ բան։ Ներկայացումից առաջ այդպիսի խնդիր կհիշեք, որ եղած լինի։ Ներկայացումից առաջ, ну, հենց այս անձնականը, բայց որ հոգին փոթորկվել է, բայց դալիճում արդեն ծափերը հնչում են։ Ես չեմ կարող հիշել, բայց 1-2 անգամ այդպիսի բաներ եղել են։ Դա շատ դժվար բան է, գիտեք, երբ ներկայացումից առաջ դու պատրաստում ես մտնել այդ փոթորկոտ օվկիանոսը, այդ խելագարությունը ապրելու, ինչ որ մի բան է տեղի ունենում, եւ ասենք կարծես քո էներգիան քո միջից դուրս է գալիս, որովհետեւ այդ բանը ինչ որ բան է տեղի ունենում։ Ես չդժվարում եմ հիշել, բայց ինչ որ բան եղել է, լինում է ծի բաներ, եւ շատ դժվար է։ Ինքնապիրապետումը հասնում է օգնության։ Հա, ես միշտ դեմ դուրս եմ եկել ուժեղ, երբեք դուրս չեմ եկել։ Ժամանակը, քանի որ արագ անցնում է, մենք չմոռանանք ինչի համար ենք հավաքվել, ինչպես սովորաբար ասում են, 50-50 պարոնայք 50-50, ինձ վերջին ներկայացումը։ Ինչ թեմայով է, որի դեպ խաղում եմ այսօր վաղը, համեցեք պարոնյան թատրոն, դուք էլ համեցեք, եթե հավիսա տեսնել, եթե ուզում է հերոստատիտողները Պարոնյան թատրոնում, արդեն ես հուլիս ամսից խաղում եմ, արդեն մինչև նոյեմբեր խաղում եմ, առատորեն խաղում եմ, եւ կամաց-կամաց մոտենում են արդեն վերջին ներկայացումը։ Թեման մենք ենք, նորից մեր կյանքը, մեր կիսատված, կիսատպրատ կյանքը, մեր ամեն ինչի կիսատպրատությունը, ինքներս 50-50, մեր ստեղծագործական փոթորկոտ միտքը, որից գալիս է օղուհոտ 50-50, մեր խնդիրները, եւ վերջի վերջո այս խնդիրների, հոգսերի մեջ այն մի փոքրիկ լույսը, այն ուղին, որ ես տեսնում եմ, որ փորձում եմ առաջարկել։ Այնուամենայնիվ տեսնում եք եւ փորձում եք առաջարկել։ Հա, ես իրականում միշտ փորձել եմ դա առաջարկել անուղակիորեն, մտածելով, որ չի կարելի բեմից կանգնել ասել եկեք աջ գնանք, եկեք ձախ գնանք, դա արվեստի գործը չի, չի կարելի։ Ունենք մենք ժամանակ, մի քանի բլից հարցումներ հետաքրքիր է։ Այն հասուն տարիքում եք գտնվում, որ հենց այսպես մեջտեղում երբ լինում ես, կանգնում ես, նայում ես առաջ, հետո շրջվում ես, նայում ես հետ ու փորձում ես ինչ-որ բաներ վերլուծել, հա։ Ինչ ամենակարևոր բանը, որ սովորեցրել է ձեզ կյանքը, որը դարձել է այսպես իմաստության նման մի բան։ Հա, լինում է, որ ինչ-որ մի բան է կյանքը քեզ սովորեցնում դրանից հետո։ Իմ մեծագույն նվաճումը իմ տարիների առայժմ, որտեղ դեռ ես ունեմ ապրելու երկար տարիներ, եթե Աստված ողորմած գտնվի, ներողամտությունն է։ Հեշտությամբ է դա ձեզ տրվում, թե դժվար։ Ժամանակի ընթացքում դա դառնում է մարդկային որակ, դա դառնում է մտածողություն, միսուարյուն, աշխարհայացք։ Եվ խոսեցինք հետաքրքիր, այսպես շատ հպանցիկ անցակ, որ կար շատ ուժեղ սիրահարվածություն, որը ես վստահ եմ, որ ամբողջությամբ փոխել է ձեր կյանքը, հա, եւ նաեւ եթե հայացք եք գցում ձեր անցած կյանքին, մի անգամից բեկումնային փոփոխություն է մտցրել ձեր կյանքում։ Այդ սիրահարվածությունը ինչի է այսօր տրանսֆորմացվել։ Ես 5 տարեկանից անցած սիրահարված եմ եղել։ Այդ այսպես է եղել։ Իմ սիրելի մորաքրոջն է սիրարված, կողքից դասանի աղջիկներին է սիրարված, բոլոր դրանք պլատոնիկ սեր էին, եւ ես այս տարիքում իմ դասանի բոլոր աղջիկներին ասել եմ, որին երբեմ սիրարված եմ համեմատ, Գաբրիելան Կարինեին, Չարենցի դպրոցում առաջին դասարանում սիրարար, Արաքելան Արմինեին երկրորդ ներդրել 114-ում, Արաքելան Ամիրը Չապկինյան Ռիտաներ, Ադամյան Նազիկներ, Սարգսյան Լալաներ, Գրիգորյան Գայանեներ, Մարտիրոսյանի Թորնիկ Ռուզաննաներ, բոլորը կան, ես հանգի բոլորին։ Ես կարող եմ ասել, երբ որ տարիքում որ քարորդում ու սիրարված ու սիրարված, սա պլատոնիկ սեր է, իմ սերը այդպես էր արդա։ Այդ բանից պատկերացնում եմ, որ ես Ռուզանովով գնում եմ, իրենց փրկում եմ ծովահեններից, վերջ։ Մինչև ու՞մ էլ մի առանձնակին փոփոխություններ չկան իմ այդ պլատոնիկ երևույթների մեջ, եւ հենց
Այդ ցերն էր վերջի վերջո սուբլիմացվում եւ դառնում թատերական արվեստ։ Այդ ամբողջ էներգիան, այդ խենթությունը քո օրգանիզմում ինչ որ տրանսֆորմացվում է մի ուրիշ բանի եւ դուրս է գալիս, որպեսզի ինչ որ ձեւով քո մասին դու խոսես, ցույց տաս եւ փորձես նվաճել հենց այդ սյունը։ Ուրեմն այդ ցերերը ինձ օգնում էին, որպեսզի ես ստեղծել այն ինչ ստեղծել եմ ինչ օրս։ Հիմա որ ցերն է ձեզ օգնում ստեղծել այն ինչ որ հիմա եք ստեղծում։ Տարիքի հետ իհարկե փոխվում են շատ բաներ։ Հիմա հասարակության նկատմամբ թող ամպագորգոր չհնչի, հա, ծնողի մայրական սիրո էպիսի մի զգացում է ծնվում, որ դու քեզ պետք է զգում, մարդկանց շատ պետք է զգում, քո արած գործը դու գնահատում ես։ Անկախ նրանից իրենք հասկանում են դա չէ։ Եվ դա քեզ ներշնչում է, այսինքն այսօր իմ ամենամեծ ներշնչող ուժը դա այն հանդիսատեսն է, որին ես ունեմ թատրոնում։ Այսօր իմ ներշնչումը գալիս է իմ հանդիսատեսից, իմ Հայաստանի հոգսերից, զարմանալի է, բայց այդպես է։ Հետո նաև բանաձևը։ Սերը կարող է ինչ-որ գույներ տալ, ուժ տալ։ Եվ բանաձևը միշտ ամեն անգամ ամեն դեպքում նշեցինք, սիրտը այստեղ ապրում է, տեղյակ է, զգում եք այդ սիրո ու ոչ մի հանդիպումից չուշանալու պատճառը որն է, հանդիսատեսը միշտ սպասում է Վարդան Պետրոսյանին, ամեն ներկայացմանը գալիս է բաց չթողնի, նոր մտորումները, ձեր նոր ապրումները, այդ գիծը մի փոքր կիլոմետրեր, որ հեռու ես լինում, այն ու ամեն այնիվ, ինչքան էլ ուշքդ, միտքդ, սիրտդ այստեղ լինի, վաղկա ինչ-որ բան բաց թողելու, ինչ-որ բան հանկարծ այնպես չլինելու, դետալներ, որոնք կարող են որոշել ինչ-որ բան, բայց թու, ամեն ինչ դեռ նորմալ ընթացքի մեջ է։ Այդ մտավախությունները լինում են երկար տարիներ, երբ դուք նշեցիք 96-ից պարբերաբար եկել եք ներկայացումներ։ Ամեն տարի նոր ներկայացումներ եմ եկել եւ ամեն տարի փորձել եմ այդ մարզաձողը մի քիչ բարձրացնել վերև այդ ներկայացումները։ Ճիշտ է, ես սովորաբար մենակ եմ բեմի վրա եղել, բայց դրանք եղել են շատ տարօրինակ ներկայացումներ, անթատ փոփոխություններ, իրադարձություններ, եղել են դուետներ, Արամոյի հետ մեծ ներկայացումներ, Խորեն Աբրամյանի հետ, որ խաղացի, էլի մեծ դուետեր ինձ համար, մի մեծ քայլ արվեստում, հետո մեր ներկայացումների շարքներ, հետո կտակարան բեմ բարձրացնելը, հետո վերել կցեղասպանության թեման բեմ հանելը, հարյուրավոր մարդկանցով 40 հոգի բեմի վրա, դրանք մեր ներկայացումների տարբեր տեսակներ են, անընդհատ փորձել են փոխվել, փոփոխվել եւ նորովի ասել մի բան, որ մինչև օրս ասում եմ։ Դեպի ցեղասպանության մասին դուք ասել եք բաներ, որոնք շատ լուրջ մտածելու տեղիք են տալիս ու շատերս չենք հասցրել դիտել, շատ։ Քրիստոնեության մասին ներկայացում ես խոսում։ Այդա դիտել ենք։ Արդյոք պատրաստվում եք եւս մեկ անգամ կրկնել։ Ես մտածում եմ 2015 թվականին 100-ամյակն է գալիս ցեղասպանության, վերելք երկրորդ վերելք։ Շնորհակալություն, ժամանակ ավաղ սպառվեց, Վարդան Պետրոսյանի զրույցը կարող է շարունակել էլի շատ երկար։ Պարոնակ 50-50 ներկայացումներ այսօր եւ վաղը Բարոյանի թատրոնում 7:30-ից համեցեք։ 7:30-ից համեցեք։ Շնորհակալություն, հաջողություն, միշտ ենթուզիազմով լի, միշտ ոգևորությամբ լի։ Մենք էլ ուրախ ենք, որ այսօր դուք այստեղ եք։ Շնորհակալություն, ձեզ ուրախ եթեր, շնորհակալ եք ձեզ բեղնավոր աշխատանքներ։ Շատ հաճելի է։ Հանդիպենք ուսանք։ Անպայման, մեծ սիրով։ Ես Քերոստատունին կհանդիպենք քիչ անց։